Igor, pe aici. Salut, salut. Բարեցես, կներկայանա դիսկուսիան, որ ոլորտի մասն է գետեք ու ինչքան ժամանակ է, որ կորոնավիրուսի դեմ պայքարի աշխատանքներին եք մասնակցում։ Բարո ձեզ, ես Նարեկ Դարսյանն եմ, հայ առողջապահության կառավարման մասնագետ։ Կորոնավիրուսի դեմ պայքարի աշխատանքներին մասնակցել եմ մոտավորապես 3 ամիս։ Իսկ ինչպես հայտնվեցիք մեկ ուսանողներում, ինչպես որոշեցիք, որ պետք է դուք էլ մասնակցեք։ Երկու մի իրավիճակ էր, երբ որ հասկացա իմ մասնագիտական ունակությունները ու ընդդեցությունները ամենալավագույնս կարամ ծառայեցնեմ ու ներդնեմ։ Այդպես առաջարկեցի իմ օգնությունը, մի քանի օրից ինձ հանձնարարություն տվեցի, հավաքեցի առաջին անհրաժեշտության իրերս և գնացի։ Իսկ ոնց գնացիք, որտեղից եք սկսել առաջինը, որ հյուրանոցում եք եղել։ Երբ որ ծառայեցի իմ օգնությունը, ինձ ուղարկեցին ծաղկաձոր, գնալու ծանոթանալով տեղի բժիշկների հետ, առաջարկեցի իմ օգնությունը, որ կարող են ամեն տեսակի աշխատանք կատարել, բայց լավ կլինի, որպեսզի մասնագիտական ունակությունները ոչ լավագույն ես ներդնեմ այդ գործի մեջ։ Սկզբում օգնում եմ բժիշկներին, բայց ոնց որ երեք օրից արդեն անհրաժեշտություն առաջացավ, մեկ այլ հյուրանոցում աշխատանքներ ներգրավել ու համակարգել այդ աշխատանքները, քանի որ արդեն ունեմ երեք օրվա փորձ կոնկրետ կառնածինում աշխատելու ու արդեն պրոցեսները պատկերացնում եմ և տեղակեի, տեղափոխվեցի մեկ այլ վայր, բոլոր տեղերում ոնց որ գործել եմ որպես մի ընտանիքի պես, ուղղակի ամեն մեկը ունեցել է իր պարտականությունները։ Տեղեկացել եմ, որ վարակվել եք դուք։ Հստակ ասել, թե որտեղից եմ վարակվել, մի քիչ դժվար է, որովհետև բոլոր տեղերում շատ խիստ ձևով պաշտպանվում են նորմերը, բայց քանի որ նշեցի վիրատարվելություն նրանից է նանում, որ չգիտես թե շտանի որտեղից եղել, դու կարող ես անգամ քո մոտ ընկերոջից վարակվել։ Իսկ այ երբ որ իմացաք, որ վարակված եք, ձեր հոգեվիճակը ոնց էիք մտածում, չէիք վախենում։ Ես ոնց որ տեղեկացվել եմ 2-3 օր առաջ, որ պատասխանը արդեն բացասական էր եկել, բայց մոտս անսպասելի հաց սկսեց, ու տենց ինչ-որ ալերգիկ հաց չէր կամ մի քիչ տարբերվող հաց էր ինքը, ես այդպես սկսեցի ենթադրել, որ ամենայն հավանականությամբ ես կարող եմ վարակված լինել, միանգամից մեկուսացել եմ, այդ պահից սկսած։ Որտեղ եք մեկուսացել։ Մեկուսացել եմ Ծաղկաձոր, այսքան տեղում ես մեկուսացել եմ։ Այսինքն այն հյուրանոցում, որտեղ որ եղել եք, ինչ որ սենյակում մեկուսացել եք, հա՞։ Այո, ինչպես բոլոր մյուս մեկուսացված ուժարունները, այնպես էլ ես իրանցպես մեկուսացել եմ։ Սկզբից, որ վարակվեցի, այսքան զգացի, որ սիմպտոմատիկա ունեմ, մոտավորապես 3 օր չեմ տեստավորվել, որովհետև շատ հագեցած շրջան էր տեստավորումների հետ կապված, ու քանի որ իմանալով թե ինչ է ինձ սպասվում, հա, այսքան տեղեր կրնելու, ոչ մի լարվածություն չկար արդեն, սպասեցի 2 օր պետևանը նորպես ուտան, որ ցավալով ծանրաբերվածություն չստեղծեմ, էլի, բայց այդ որ հասկացա, որ ամենայն հավանականությամբ ես վարակվել եմ, մի տեսակ հանգստություն է կա մի մոտ, որտեղ այլևս վախենալու բան չկար այդ ամեն ինչից, այդպես, այս պայմաններում ճիշտ ասած վարակվելու հավանականությունը շատ բարձր է, եւ այդ իսկ պատճառով ինչքան դու կարողանաս պահպանել բոլոր կանոնները, բոլոր նորմերը, որպեսզի դու չվարակվես, կարող ես ամեն դեպքում վարակվել, եւ որոշ դրանից էլ ավելի կարևորը, որպեսզի շրթան կոտրես և դու մեկ այլ մարդու վարակման պատճառ չհանդիսանաս։